ձեզ, դուք միացել եք Civilnet-ի ուղիղ հերարցակմանը, այսօր մարտի 1-ն է, 8 տարի առաջ այսօրը ոստիկանությունը հարձակվեց ազատության հրապարակի վրա եւ շրջափակեց այն, որտեղ հազարավոր քաղաքացիներ բողոքում էին 2008 թվականի կեղծված ընտրությունների դեմ։ Այնուհետև իշխանությունների անհամաչափ եւ ոչ իրավաչափ ուժի օգտագործման արդյունքում զոհվեց 10 քաղաքացի, որոնցից 2-ը ոստիկանական համակարգից։ Առ այսօր որևէ մեկը դատապարտված չէ եւ 10 քաղաքացիների մահվան հանգամանքները շարունակում են մնալ անհայտ։ Այսօր ես տաղավարում զրուցելու եմ ազգային ժողովի պատգամավոր հայ ազգային կոնգրես կուսակցության ներկայացուցիչ Արամ Մանուկյանի հետ մարտի 1-ի բացահայտման խնդիրների թեմայով։ Իսկ ազատության հրապարակում, որտեղ այսօր լինելու է հավաք երթ, աշխատում է իմ գործընկեր Արահարությունյանը, մենք կմիանանք նաև ազատության հրապարակից, մնացեք Civilnet-ի եթերում, բարև ձեզ, պարոն Մանուկյան։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Մանուկյան, 8 տարի է անցել մարտի 1-ի սպանություններից հետո եւ որևէ մեկը դատապարտված չէ, ինչպես արդեն նշեցի։ Ըստ ձեզ, ինչու չի բացահայտվում մարտի 1-ի դեպ գործերը եւ ինչու որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվում։ Ես չեմ խոսում հրաման տվողի մակարդակ օդոնը կատարողները ինչու չեն ենթարկվում պատասխանատվության։ Շատ պարզ բացատրություն կա։ Բացահայտողները կատարողներն են, ովքեր պետք է բացահայտեն, իրենք են կազմակերպել ամենը եւ տրամաբանությունը այն է, որ իրենք իրենց դեմ չեն բացահայտի բնականաբար եւ ձեր ասածներին գումարեմ երկու կողմի ճնշում կա իշխանությունների վրա, մեկ հասարակական ճնշումն է, քաղաքացիական շարժումն է, խորհրդարանում կան ուժեր, որ անընդհատ բարձրացնում են այս խնդիրը, անընդհատ արդեն որերորդ տարին, եւ կա միջազգային կառույցների ճնշում։ Մասնավորապես կա 4 ԵԽԽՎ բանաձև մարտի 1-ի գործերի հետ կապված, այսինքն անընդհատ եվրոպացիները հարց են բարձրացնում մարտի 1-ի հետ կապված եւ անընդհատ ստանում են նույն պատասխանը։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների կոմիտեն 3 տարի շարունակ Հայաստանի չի կարողանում ճշտել երկու հարցի պատասխան. ինչ փոխհատուցումներ են եղել զոհերի հարազատներին, եւ ինչ պատասխանատվության են ենթարկվել անհամաչափ ուշ կիրառած իշխանավորները, հրաման տվողները, կատարողները։ Եվրոդատանում արդեն սկսվել է վարույթը մարտի 1-ի գործի հետ կապված, եւ դերանցյալ տարի պետք է կառավարությունը պատասխանած լիներ գործի ընթացքի մասին Եվրոդատարան։ 4 ամիս նրանք չեն պատասխանել եւ նորից ժամանակ են խնդրել 3 ամիս իբր ծառաբեռնված են, իբր այնքան շատ է գործերը, որ 3 ամիս էլ խնդրել են ավելացնել այդ ժամկետը պատասխաններ տալու համար։ Իհարկե իրենք գնում են ձգելու ճանապարհով, մաշեցնելու ճանապարհով, հոգնածնելու ճանապարհով, որոշ արդյունքի հասնում են այդ առումով։ Ծնողներից կան, որ արդեն մահացել են, ծնողներ կան, որ արդեն Հայաստանը լքել են։ Մի տեսակ հոգնածության կամ հիասթափության վիճակ կա որոշ մարդկանց մոտ, բայց այնպես չի, որ մարած է, եւ մարդի մեկը այս իրենց վատ վերաբերմունքի պատճառով, քողարկելու, ծածկելու, պարտակելու պատճառով մարդի մեկը դառնալու է ահաբեկչության դեմ պայքարի օր Հայաստանում, եւ մենք ներկայացրել ենք ազգային ժողովում նախագիծ, որ այդ օրը կոչվի տոների եւ հիշատակի օրերի մեջ նշվի որպես ահաբեկչության դեմ պայքարի եւ մարտի 1-ի զոհերի հիշատակի օր։ Ես կարծում եմ ժողովուրդն է ավելի շատ որոշում տոները, որոնք են, եւ ժողովուրդը այս օրը կդարձնի սեփական արժանապատվության, իրավունքների, ահաբեկչության դեմ պայքարի օր, եւ դրանով գոնե փորձենք բացառել մարտի 1-ի կրկնությունները։ Իսկ քանի դեռ չի բացահայտում, բացառել չես կարող։ Սոցցանցերում արդեն իսկ հանդրությունը մարտի 1-ը կնքել է որպես Հայաստանի գողացված գարուն եւ նշում է, որ իրենց գարունը գալու է մարտի 1-ից հետո։ Պարոն Մանուկյան, Լարիսա Ալավերդյանը նախկին օմբուդսմեն, խոսելով մարտի 1-ի մասին, շատ կարևոր ձևակերպում է արել, որ մարտի 1-ի բացահայտումը կարևոր է մարտի 1-երը ուղղակի բացառելու համար։ Ինչ եք կարծում, իշխանությունները չբացահայտելով մարտի 1-ը, ի վերջո նրանք կարող են կատարողների մակարդակով գոնե պատասխանատվության ենթարկել որոշ մարդկանց եւ հարցը ի վերջո փակել եւ հանել օրակարգից։ Չանելով սա, արդյոք որոշակի մեսիջ ունեն ժողովրդին, որ մարտի 1-երը կարող են կրկնվել, եթե դուք շարունակեք դեմ գնալ մեր համակարգին, մեր գործողություններին։ Գիտեք, դա իրենց աշխատելաոճն է, եւ մի բնագավառում ու մի անգամ չէ, որ իրենք ապացուցել են, որ իրենց արած հանցագործությունները պետք է չպատժվեն։
ասենք լիսկայի հետ կապված դեպքերը, Գյումրիի հետ կապված դեպքերը, ընտրությունների հետ կապված դեպքերը, որ ընդամեն երկու ամիս առաջ անցել։ Իրենք այս տղայական մոտեցումը, այսպես գողական, հա, իրենց բանով, իրենց տեսակի մեջ փորձեն բարեր կիրառել, չեն տալու, ներող կնեք բարերի համար, փուրը չեն տալու իրենց հանցագործների։ Մենք 150 գործ ենք տվել դատախազություն ընտրությունների կեղծելու հետ կապված լուրջ մեղադրանքներով, դեռևս ոչ մեկ չի նստել։ Չկա որևէ կալանավորված, չկա որևէ ձերբակալված։ Այսինքն իրենց մեսիջը, ձեր ասած մեսիջը հետևյալն է. ես պահելու եմ իմ հանցագործին։ Դա իրենց հոգեբանությունն է, դա իրենց ապրելու ձևն է, եւ սա մարտի 1-ի վրա ամբողջապես տարածվում է։ Այնքան հեշտ է բացահայտել, պատժել, հրամաններ։ Այսօր Քլոյանի հետ խոսում եմ, ինքը ասում է, Չերոմուխա կիրառելու հրանք տվողը մի մարդ է եղել, այսինքն այն զորամասը, որտեղ որոշել են, որ Չերոմուխա պետք է բերեն օգտագործեն, Չերոմուխան արգելված զինատեսակ է։ Հրաման տվողը մի հոգի է, որ ասել է, որ Չերոմուխա պետք է զինապաստից անել եւ տանել հրապարակ։ Այսինքն եթե անգամ չեն կարողան դիպուկահարներին չակերտով չեն կարողանում գտնել, ապա կան կազմակերպիչներ, հրամանատարներ, որոնք կոնկրետ հրաման են տվել, ասենք զորքերը բերել Երևան, կրակ բացել, այս զինատեսակները բաժանել զինվորների, ոստիկանների, ակնհայտ բաներ կան, որոնք բացահայտելը շատ հեշտ է։ Ուրիշ բան ասեմ, եթե ասենք թե, որին ոչ մեկ չի հավատում, բացահայտելը դժվար է, պատժելը դժվար, այդ կոմպենսացիա անելը ինչն է դժվար։ Մաքի նախագիծ ներկայացրեցիք, որը մերժվեց։ Այո, օրենքի նախագիծ ներկայացրինք, ինչը համանյուն չէր եվրոպական ստանդարտներին, լրիվ եվրոպական ստանդարտներով էր։ ՄԱԿ-ը, որի անդամ ենք մենք, 25 տարի է սա, ՄԱԿ-ը 3 տարի չի կարողանում Հայաստանի իշխանություններից կորզի հետևյալ հարցի պատասխանել։ Ինչ հոգեբանական, բժշկական եւ ֆինանսական կոմպենսացիաներ, փոխհատուցումներ է տվել զոհերի հարազատներին։ Այդ էլ հո բան չի։ Այդ էլ հետաքննության ու գաղտնիության, չգիտեմ, մարդկանց գոնե կոմպենսացիա արեք։ Զոհվել են այդ մարդկանց երեխեքը։ Անցած քարորիայի ժամանակ կառավարության հետ հարց պատասխանի ժամանակ դուք եք, որ հարց բարձրացրեցիք, որ փուլում է գտնվում մարդու իրավունքների եվրոպական դատարանի եւ Հայաստանի կոմունիկացիան, եւ կառավարության աշխատակազմի ղեկավար Դավիթ Հարությունյանը հորդորեց ձեզ նամակով գրավոր դիմել կառավարությանը եւ կտան պատասխան։ Պատասխանում եք։ Չէ, ես կարիք չունեմ, որտեղ ինքը հստակ պատասխանեց։ Ես ընթացքը գիտեմ, իրենք դիմել են մինչև մարտի վերջի երկարաձգել, որից հետո իրենք երկարաձգելու իրավունք այլևս չունեն, օրենքը համանապակում է, մինչև մարտի վերջը ըստ գործող կանոնադրության ՄԱԿ-ի ներողություն մարդու իրավունքների եվրոպական դատարանի, իրենք պետք է պատասխանեն, որից հետո այդ պատասխանները պետք է գան մեզ, մեզ ասած մեր փաստաբաններին, Արտակ Զեյնալյանին եւ Վահե Գրիգորյանին, որոնք ղեկավարում են, որոնք գանգատ ձևակերպել են իրենք, որից հետո մենք պետք է ներկայացնենք մեր առարկությունները, ինչին համաձայն չենք, ինչին համաձայն ենք կառավարության կողմից տված պատասխանների, որից հետո մտնում է դատական փուլ, վարույթը սկսվում է, որը արդեն երևույթ է, ինչքան կտվի չեմ կարող ասել, բայց այստեղ խուսափել իրենք չեն կարող։ Եթե ՄԱԿ-ի պատասխանը 3 տարի է անընդհատ ձգում են, դեռ կարող են ինչ-որ կերպ ձգել, ՄԱԿ-ը կոշտ մեթոդներ չունի պատժելու։ Եվրոդատարանը կարող է շատ հանգիստ վճիռներ կայացնել ընդդեմ Հայաստանի Հանրապետության, եւ դա արդեն ժամկետների մեջ է։ Լավ, խոսենք այսօրվա հավաքի երթից։ Պարոն Մանուկյան, հավաքի երթի ընթացքում ելույթներ նախատեսված չեն, ինչու՞։ Չէ, մենք արդեն մի քանի անգամ արել ենք այսպիսի երթեր, մի անգամ էլ Սուրբ Սարգսից սկսեցինք, պատարագարեցինք, եւ մենք գտնում ենք եւ համաձայնել ենք մեր գործընկերների հետ, ՀԺԿ-ի եւ Նոր Հայաստանի հետ, որ ելույթներ չեն լինելու, կլինի ընդհանուր նվաճման խոսք, հայտարարություն այսօրվա հետ կապած եւ երթ ծաղիկներ դնելու, այսինքն որևէ քաղաքական ելույթ, սա նաեւ խոսել ենք ծնողների հետ, իրենք էլ էին այսպես նախընտրում, այսօր որոշեցինք լինի այսպես բողոքի օր, հիշատակի օր, առանց քաղաքական ելույթների։ Այսինքն պահանջ երթ չէ, այլ հիշատակի երթ է։ Սա հիշատակի երթ է, քաղաքական հայտարարություն աշուժ կլինի, միացյալ համաձայնեցված հայտարարություն, եւ կլինի ընդհանուր նվաճման խոսք։ Կրկնում եմ, սա համաձայնեցված տարբերակն է հանրահավաքի երթի կազմակերպիչների, ինչպես նաեւ ծնողների, որոնց խոսքը, որոնց մոտեցումը մենք հարգել ենք։
շատ լավ պարոն Մանուկյան եւ զրուցենք նաեւ դա Միեդու մարդու իրավունքների եվրոպական դատարանում տեղի ունեցող գործընթացի մասին, եթե վճիռներ կայացվեն այնուամենայնիվ Հայաստանի դեմ, դրանից հետո միջազգային աջակցություններում մարտի 1-ի հետ կապված իրադարձությունների հետ կապված պատշիչ կամ խոչընդոտող կամ ինչպես դուք Քարոյան նշեցիք դաստիարակող միջոցառումներ լինելու են, ինչպես եղավ ԵԽԽՎ-ում բանաձևերն ընդունվեցին, որոնց պատճառն էս մեկն էլ դուք պայմանավորեցիք նաև եվրոպական ազգանների հետ Հայաստանի կառավարության աշխատել չիմանալու կամ թափթփված աշխատել։ Հավանաբար կլինեն, իհարկե, հավանաբար կլինեն, գոնե ֆինանսականը հաստատ կլինի, փոխհատուցում հաստատ կլինի։ Բայց իրավական առումով միևնույն է, շատ դժվար կլինի քրեական գործերի առումով։ Բայց գիտեք, այնպես չի, որ եթե այդեղ կոնկրետ մարդիկ չպատժվեն, ուրիշտեղ չի պատժվել։ Արդյունքում դժելու է Հայաստանը։ Եթե իրենք պատժելու են Հայաստանի կառավարությանը, դա կարող է լինել տարբեր ձևերով, տարբեր ֆորմատներով, տարբեր հայտարարություններով, տարբեր միջազգային ծրագրերով, տարբեր վերաբերմունքների առումով դու վնաս կգրես։ Եվ ցավալին է, որ այդ վնասը ոչ թե կառավարությանն է գնում, այլ գալիս է ժողովրդին։ Այսինքն թե օրինակ վարկերից կտրեցին, հայտարարություններ արեցին, Ղարաբաղի հարցում ոչ հայանպաստ բաներ եղավ, իրաց հետ պետք չի։ Էջին Ալբանդյանին ի՞նչ է վնասելու, Գագիկ Խաչատրյանը կամ Հովիկ Աբրահամյանը ի՞նչ են վնասվելու, իրանք այսօր կամ վաղը չկա, էներգետիկայի նախարար, երեք նախարար այսօր չկա, բայց իր արած բացասական գործերը մնացել է։ Այդ առումով վնասումը Հայաստանը, Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացին, Հայաստանի իմիջը, Հայաստանի կանխատեսելիությունը, Հայաստանի ապագան։ Իսկ եթե քո իշխանությունը անպատասխանատու մարդիկ է, ոնք հա մեշոկով ներող կրնեք բարիս համար, փողեր են բերում, պարտքեր են բերում, բերում են 6 միլիարդ հասնում, ով է փագելու, ում համար ես բերում, երեխեքի թոռներիդ համար պարտք ես վերցնում, առանց փակելու հեռանկարի, բերում են, ամեն օր վարկ են ստորագրում։ Այս համատեքստում, պարոն Մանուկյան, տեսեք, մի կողմից պետությունը, մի կողմից ավելի ճիշտ տեղի ունենում փոխհատուցում մարտի 1-ի զոհերի հարազատների, ինչը վիճարկելու ենթակա չէ։ Մյուս կողմից տուժում է Հայաստանի վարկը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը իր գրպանից վճարում է բյուջե, բյուջեից փոխհատուցումը տեղի ունենում։ Մենք որպես քաղաքացի ինչ պիտի անենք, որի վերջո այս արատավոր շղթան դադարի այսպես աշխատել, որ մարտի 1-ի դեպքերը բացահայտվեն Հայաստանի Հանրապետությունում, ուղղակի հերթերով, պահանջներով 8 տարի է երթենք իրականացնում, պահանջում ենք անարդյունք։ Նույնիսկ հանրությունը սկսում է մաշվել այս ընթացքում, հիասթափվել, հուսահատվել։ Անում ենք այն, ինչ որ պետք է անենք, երևի ավելի շատ պետք է անենք։ Մենք ուրիշ ճանապարհ չգիտենք, մենք երբեք զենքի ու բռնության կոչ չենք անում, փորձում ենք երկիրը լինի օրինավոր, բայց այնպես չի, որ դա անարդյունք է։ Անցած ընտրությունները իրենց քաղաքացիական միաբանությամբ, քաղաքացիների ըմբոստությամբ, իրենց քվեարկելով լուրջ որակ էին, շատ լավ որակ էր, եթե այդպես չլներ, չէր լինի այդպիսի զեկույց։ Երեք բացասրահության ինստիտուտ կազմակերպել էր շատ մեծ, շատ հաջողված միջոցառում, բոլոր ՀԿ-ները, բոլոր քաղաքացիական խմբերը, դիտորդները, լրատվամիջոցները, այսպես միահամուռ ուզում են ստեղծել միասնական պլատֆորմ, օրենքը որակը լավացնելու, լավ կետեր ընդունելու համար, որ այս համոզվածը կանցնի, եւ դա արդեն կարող է լուրջ հիմք հանդիսանալ աշնան ընտրությունների կամ եկող գառնանը պարլամենտական ընտրությունների համար։ Մեր հասարակությունը փառք ասում, ես իսկապես շատ ուրախ եմ, որ ունենք պայքարող հասարակություն, կա երիտասարդություն, կա հասարակություն, որոնք պայքարում են, դա է միակ ճանապարհը, ես ուրիշ ճանապարհ չգիտեմ։ Իշխանափոխություն։ Ուրիշ ճանապարհ ես չգիտեմ։ Այս տեմպով, եթե այսպես կազմակերպված գնանք, ես կարծում եմ պարլամենտական ընտրություններին լրիվ հնարավոր է իշխանափոխություն իրականացնել, եւ իշխանությունները, եթե խելոք լինեն, մի քիչ նամուս ունենան, սա իրենց համար է լավագույն շանս է ընտրությունների միջոցով, ժողովրդի կամքով թողնել եւ հեռանալ։ Գնի հրաշալի բան։ Միգուցե երազում, բայց դա կարծում եմ ռեալիստական չէ։ Գալիք իշխանությունները պիտի պատասխանեն մարտի 1-ին տեղի ունեցած իրադարձությունների համար եւ պատժեն մեղավորներին։ Դա այնքան հեշտ գործ է, բացահայտել, երբեք դրանք չեն հնանում։ Այդ կարգի գործը երբեք չեն հնանում, եւ դա շատ հեշտ կարելի բացահայտել, պատժել բոլորն անց։ Վերջինաշով դա է երաշխիքը, որ քո քաղաքացին ասես, դու արդար երկրում ես ապրում, ես տեր եմ կանգնելու քո իրավունքներին, պատժելու եմ հանցագործներին, դա մարդուն իր երկում պահելու լավագույն միջոց է։ Դու դա չես տալիս, այդ երաշխիքը չես տալիս, ինքը վախենում է, ինքը լքում է Հայաստանը։ Եվ արդյոք դա չէ պատճառը, որ ներկայիս իշխանությունները վախենում են թողնել աթոռը։
Բայց մենք բազմից իրանց ասել ենք, եթե դուք կամավոր ժողովրդի կամքով հոժարակամ գնաք, չի լինի այն վերաբերմունքը, ինչին դուք արժանի եք, որտեղ ցանկացած իշխանություն, եթե թեկուզ վերջին պայն նամուս է հանդես բերում, մարդկայնորեն թողնում է գնալ ժողովրդի կամքը, ասում ես քո կամքին եմ թողնում, ժողովրդը ոչ թե վրեժի ծարավ ունի, այլ լավ ապրելու կարիք ունի, դու պետք է ստեղծես այդ վիճակ, որ ժողովրդը լավ ապրի։ Վրաստանում հիմա լիովին վստահության մթնոլորտ է, լիովին ով էլ գա ընտրվի, որև մեկը փողոց չի դուրս գա։ Աշնան ընտրությունները կտեսնեք, որ ընտրությունների արդյունքները կլինեն ռեալ, ժողովրդի կողմից ով ինչ քվեարկես դա էլ կդառնա արդյունավետություն, և փողոց չի դուրս գալու ժողովուրդը վստահելու է, մեզ դա է պակասում։